Երիտասարդների համար մասնագիտություն ընտրելը դյուրին գործ չէ։ Քանի անգամ ես որոշում կայացնում ու մտափոխվում, մինչև որ գալիս է պահը, այն պահը եւ վերջնական որոշում պետք է կայացնես, ով ես լինելու դու այս կյանքում, որն է լինելու քո առաքելությունը։ Ճիշտ ասած, ես ավելի շատ սիրում եմ կինոարվեստ, ավելի շատ ստեղծագործում եմ, գրում սցենարներ, դերասանական արվեստն էլ իր մեջ ընդգրկում է արվեստի բոլոր ճյուղերը։ Եվ դա լավագույն է, հետո երևի մագիստրատուրա կինոարվեստ կսովորեմ եւ այդ ուղությամբ կաշխատեմ։ Ընտանիքում բոլորը երաժշտական կրթություն ունեն, գրեթե ծնողներս փորձում են ճիշտ այն ձը նման ճանապարհով մինչեւ վերջ հասնել երաժիշտ տարբեր գործիքների վրա, բայց ես որոշեցի թեքեմ ուղությունս։ Ճիշտ է, փոքր տարիքից դեռ տարբեր մասնագիտություններ որոշել եմ ընտրեմ, հետագայում մեծանամ, սա դառնամ, նա դառնամ, ատամնաբուր, բայց դպրոցական վերջին տարիներին ես իմ մեջ գտա դերասանական որոշը նշուլնել։ Ես սկսեցի սիրել, մանավանդ որ կողքից մի քանի հոգի շատ ասեցին, որ հա, ստացվում է, դու այդ մարդն ես։ Խորհուրդ կտամ մեր երիտասարդությանը, որ ընտրեն այն մասնագիտությունը, որը իրենց հոգեհարազատ է, դա լինի դերասանական արվեստ, դա լինի երգարվեստ, դա տարբեր բնագավառերում իրենց գտնեն իրենց տեղը։ Ես փոքր տարիքից կապված եմ մշակույթի հետ, սկզբից պար, հետո երկարվեստ, հետո բայց մի պահ եկա, որ հասկացա թատրոնը ինչ բան է, հասկացա, որ մարդ ինչ մակարդակի, ինչ աստիճան պետք է մեծանա, որ ինքը բեմից կարողանա մարդուն հասցնել այն ամենը, այն իրականությունը, որ մարդ իրական կյանքում կամ չի ուզում տեսնել, կամ աչքերը փակեն, բայց դերասանը կարող է բեմից նրան այդ ամենը փոխանցել։ Եթե ոչ միշտ, ապա հաճախ իրենց խորհուրդներով օգնության են գալիս ծնողները։ Մեկի ծնողը խորհուրդ է տալիս դառնալ իրավաբան, մյուսինը տնտեսագետ, մեկ ուրիշը պատմաբան եւ այլն։ Չի կարելի շղթել նաեւ այն փաստը, որ մասնագիտության ընտրության հիմքում հիմնականում նյութականն է։ Ինչ պետք է քեզ այդ մասնագիտությունը հետագայում։ Հնարավոր է ընտրես մի մասնագիտություն, որը այնքան էլ սրտովդ չէ, բայց եկամտաբեր է եւ ընդհակառակ։ Իսկ հետաքրքիր է, արցախցին երբևիցե խորհուրդ կտա իր զավակին դերասան դառնա։ Մանկուց շատ էի սիրում դերասանական արվեստը եւ կինոարվեստը, բայց չէի հասկանում, նույնիսկ դրանք իրարից չէի տարբերում, չգիտեի, որ տարբեր մասնագիտություններ են։ Դեռ փոքր էի, երբ տեսնելով Կաղարծի գյուղի հիասքանչ բնությունը, միտք ծագեց, որոշեցի ֆիլմ նկարահանել, բայց չգիտեի, թե ինչ դժվարություններ կան դրա հետ կապված եւ թե դրա համար հատուկ մասնագիտություն է անհրաժեշտ։ Հետո սկսեցի նկարել, ստեղծագործել, ու ընտանիքում երբ խոսում էի այդ մասին, ժղայնանում էին, եւ դա բնական է արցախցու ընտանիքում, ինչ դերասան, այն էլ աղջիկ երեխայի պարագայում։ Հետո բայց չկոտրվեցի, առաջին մասնագիտությունը ընտրեցի ընտանիքի ցանկությամբ, սովորեցի Արցախի պետական համալսարանի պատմաքաղաքագիտական ֆակուլտետը, հետո հենց ավարտեցի մայիսի 22-ն, լավ հիշում եմ, միանգամից տեղափոխվեցի Երևան եւ ընդունվեցի Շանթ հեռուստաընկերության Level 1 դերասանական եւ ռեժիսուրական ստուդիա։ Այնտեղ որոշ ժամանակ սովորելուց հետո իմացա, որ Արցախում կգործի նաև Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի մասնաճյուղը, Գորիսի մասնաճյուղը, որ տեղափոխել են այստեղ, և ընդունվեցի ու տեղափոխվեցի այստեղ։ Շատ նպատակ իմ առջև դրել էի և վստահ քայլում եմ ճանապարով, վստահ եմ, որ մի օր կիրականացնեմ իմ բոլոր վաղուց պայպայած երազանքները, և կյանքում շատ բան ունեմ ասելու, շատ հարցեր կան, որ թե էկրանի, թե բեմի միջոցով պետք է հասանելի դարձնեմ հասարակությանը։ Ճիշտն ասած, ես հույսեր չեմ փայփայում, ինչ որ նյութական ապագաներ փորձեմ ստեղծեմ, հարուստ լինել կամ ինչ որ փող աշխատեմ դրանով, հա, ամեն մարդ պետք է իր ապագան դասավորի, ընտանիքի մասին մտածի, լավ գործ լինի, նորմալ եկամուտ ունենա, բայց ես ավելի շատ գնահատում եմ մասնագիտությունը, սիրել մասնագիտությունը եւ միշտ ուզում եմ, երազել եմ միշտ դրա մասին, որ լինեմ լավ մասնագետ, պահանջված մասնագետ։ Դա կապ չունի, ես ապրում եմ Արցախում, թե Հոլիվուդում, ես տարբերություն չեմ դնում ընդհանրապես, պահանջված մասնագետը իմ կարծիքով ամենտեղ ինքը շողալու։ Ուզում եմ ասել, որ եթե մարդ նպատակ ունի, չի սիրում իր մասնագիտությունը,
դա ամենամեծ սխալն է, երբ մարդ չսիրելով իրեն սխալ մասնագիտություն է ընտրում, կցանկանայի, որպեսի բոլորը սիրեն իրենց մասնագիտությունը, սիրեն իրենց գործը, որովհետև դա շատ կարևոր է։ Այս երիտասարդները դերասանի մասնագիտությունն են ընտրել, շատերը ծնողների կամքին հակառակ, բայց ինչպես ասում են, իրենց սրտով։ Չեն մտածել, թե ինչ օգուտ կամ եկամուտ կարող են ունենալ։ Պարզապես ընտրել ու անում են այն, ինչ սիրում են։ Շատերի համար սա երկրորդ, նույնիսկ երրորդ մասնագիտությունն է։ Իրենց ասելով, դա երազանքների իրականացման մասնագիտություն է։ Դուք զարմանում եք, իսկ նրանք այսպես են դա բացատրում։ Ես կարող եմ բեմում լինել այն մարդը, այն մասնագետը, ինչ հնարավոր է, որ կյանքում չկարողանաս լինել, բայց բեմում կարող է լինել։ Դրա շուրջ նաև կան շատ անեկդոտներ, պատմություններ, որ դերասանը ամեն ինչ կարա լինի։ Ամեն մարդ պետք է իրան վրա աշխատի, որպեսզի ինքը հասնի իրեն նպատակներին։ Ես շարժվում եմ երկու ասացվածքներով. Սիրիր դա ինչ անում ես, արա այն ինչ սիրում ես։ Եվ երկրորդը, ոչ ոք չգիտի ինչ ես դու կարող անել, միայն դու կարող ես անել այն, ինչ գիտես։ Ես ավելի շատ ֆիլմ ունեմ սիրում, ուզում եմ ֆիլմ նկարահանել Արցախում տեղի ունեցած մի փոքրիկ 10 տարեկան տղայի պատմություն, որոնք 3 թուրք սպանել են, ուզում եմ այդ պատմության տեղեկությունները հավաքել եւ հետագայում ֆիլմ նկարել, եւ ճիշտ ասած նպատակ ունեմ, երևի մի քիչ ծիծաղելի կլինի, բայց ուզում եմ ինչ որ մրցանակ, Օսկար, հա, Օսկար հաղթել եւ Հայաստանը եւ Ղարաբաղը մի քիչ առաջ տանել կոնկրետ այդ ֆիլմով։ Իհարկե գաղտնիք չէ, որ այս բնագավառում բազմաթիվ խնդիրներ կան, բայց երիտասարդները սրանից ոչ թե ընկճվում են, այլ ընդհակառակը ձգտում են այնպիսի մասնագետ դառնալ, որպեսզի լուծեն այս խնդիրները եւ զարգացնեն Արցախում արվեստի այս ճյուղը։ Ինչպես ասում են, խնդիրներից ազատվելու լավագույն միջոցը ոչ թե դրանցից փախչելն է, այլև դրանք վերացնելը։ Դերասանը Արցախում ունի խնդիր, առաջինը երևի դա թատրոնի չնորոգված շենքն է, դերասանները անհրաժեշտ իրենց համար պայմաններ չունեն նորմալ աշխատելու, կինոստուդիաներ չկան, շատ կցանկանայիք, որպեսի գործեին կինոստուդիաներ։ Արցախցու համար շատ բարդ է դերասանի մասնագիտությունը, դերասանի արվեստն շատ բարդ մասնագիտություն է, եւ ոչ բոլորը գիտեն այդ մասին, անգամ մեկ մինչեւ ընդունվելը չգիտեին, թե ինչ դժվարություններ կան դրա հետ կապված, իսկ երբ արդեն առնչվում ես այդ մասնագիտության հետ, զգում ես դրա դժվարությունները։ Կողքից շատ հեշտ է թվում դերասանի արվեստը, անգամ Արցախում չեմ ուզում վիրավորել եւ անվանել հետամնացություն, բայց սխալ կարծիքներ ձևավորում են դերասանների մասին, դա եւս ցավալի է։ Ես հիմա կարծում եմ, որ թատրոնը դեպի լավն է գնում, բայց եկող սերունդը մենք ենք, ու մենք կձգտենք ամեն կերպ, ամենաառաջինը մտածենք թատրոնի շենքի մասին, քանի որ դա շատ մեծ ազդեցություն է թողում թատրոնի զարգացման վրա։ Հետագայում արդեն մեզանից եւ մեր նման մեր հետնորդներից նաեւ 4 տարի հետո բնականաբար մեզնից հետո նորից գալու ուսանողներ, սովորեն, եկող սերնդից է, գալիք սերնդից է կախված այդ ամեն ինչը, թե ինչ զարգացում կունենա։ Հետագայում, որ ես ոչ թե որ, այլ կձգտեմ ես լինեմ իմ երազած, իմ ուզած մարդը, հասնեմ այդ մակարդակին եւ կառուցեմ իմ շրջանում թատրոն։ Մասնագիտությունը, որը ընտրում է երիտասարդը, պետք է ծառայի ոչ միայն իրեն, այլև հայրենիքին։ Իսկ Արցախի համար առավել քան կարևոր է, որպեսզի աշխարհը իմանա Արցախի ու Արցախցու մասին, եւ այս գործում շատ կարևոր է երիտասարդների մասնակցությունն ու շահագրգիռ դինելը։